Հեղափոխությունների բերած մյուս փոփոխությունը վերաբերում է արտաքին քաղաքականությանը։ Մի կողմից բնական է, որ ներքին կոնցեպտուալ փոփոխությունները պետք է ազդեն աշխարհի հանդեպ ունեցած առաջնահերթությունների վրա։ Մյուս կողմից արտաքին քաղաքականության փոփոխությունը հանգեցնում է դավադրապաշտական տեսությունների իհայտ գալուն, որով փորձում են հիմնավորել հեղափոխությունների հետևում կանգնած չերևացող ուժերին։ Երբեմն այդ տեսություններն ապացուցվում են, երբեմն ոչ։ Օրինակ, ռուսական հեղափոխության այսպես կոչված ֆինանսիստը Ալեքսանդր Պարվուս Իսրայել Գելֆանդը, որը գերմանական կառավարությունից մոտ 60 միլիոն մարկեր ստացել ռուս հեղափոխականներին համախմբելու և հեղափոխությունն իրականացնելու համար։ Կոպենհագենում բացված առևտրային կեղծ ընկերությունների միջոցով գերմանական փողը հասնում է ռուս հեղափոխականներին, որոնք իշխանությունը վերցնելուց հետո հայտարարում են պատերազմից միակողմանիորեն դուրս գալու մասին և կնքում Բրեստի հաշտության պայմանագիրը, որով դաշնակիցներին զիջվում են հսկայական տարածքներ և ամենակարևորը հնարավորություն հաղթելու պատերազմում։ Պատերազմի ավարտից հետո խորհրդային իշխանությունը մի կողմից սկսեց հասնել միջազգային ճանաչման, մյուս կողմից փորձում էր նպաստել համաշխարհային հեղափոխության իրագործմանը, ինչը սակայն Ստալինի լիակատար իշխանության հասնելուց հետո դուրս եկավ խորհրդային միության արտաքին քաղաքական առաջնահերթությունների ցանկից։ թվականի անկախացումից հետո Հնդկաստանի վարչապետներում հղում կատարելով Մահատմա Գանդիի գաղափարներին սկսեց չմիավորման քաղաքականություն վարել։ Նա հետևողականորեն մերժում էր ԱՄՆ-ի, ԽՍՀՄ-ի և Մեծ Բրիտանիայի առաջարկները Հնդկաստանում ռազմակայաններ տեղակայելու դիմաց մեծ ներդրումներ կատարելու վերաբերյալ։ Սակայն իրավիճակը փոխվեց նրա դստեր Ինդիրա Գանդի իշխանության տարիներին։ 1971 թվականին հնդկա-պակիստանյան հակամարտության սրվելուց հետո Գանդին դիմեց ԽՍՀՄ օգնությանը և դարձավ խորհրդային միության դաշնակիցը։ Արտաքին քաղաքականությունը փոխեց նաև Կուբան ազատության կղզին, թե ոչ անմիջապես հեղափոխությունից հետո, քանի որ խորհրդային միությունը հրաժարվել էր Կաստրոյին նախահեղափոխական փուլում օգնություն տրամադրելուց, Ֆիդել Կաստրոն նախ փորձեց հարաբերություններ հաստատել ԱՄՆ-ի հետ։ Առաջին փորձի ձախողումից հետո միայն դիվանագիտական հարաբերություններ հաստատեց ԽՍՀՄ-ի հետ։ Как самое справедливое выражение моих чувств, а quien tuvo el mérito mayor exclamar ¡Viva Lenin! Խորհրդային միությունը օգտվեց իր նոր դաշնակցի աշխարհագրական դիրքից և փորձեց Կուբայում տեղակայել միջին հեռահարության հրթիռներ, ինչը հանգեցրեց Կարիբյան ճգնաժամին։ Սակայն ճգնաժամի հաղթահարումից հետո խորհրդային միությունը շարունակեց աջակցել Կուբային և մնաց նրա գլխավոր դաշնակիցը։ Сегодня мы собрались здесь на Красной площади, чтобы от всей души по-братски приветствовать бесстрашного вождя кубинской социалистической революции, нашего большого друга Фиделя Кастро. Արտաքին քաղաքականության փոփոխություններ եղան նաև Թավշյա հեղափոխություններից հետո։ Վրաստանը, օրինակ, մինչ Վարդերի հեղափոխությունը ԱՊՀ անդամ էր, իր տարածքում տեղակայված էին ռուսական ռազմաբազաներ, սակայն հեղափոխությունից հետո նրա արտաքին քաղաքականությունը փոխվեց։ Естественно, в Грузии позиция совершенно конкретная, что есть соглашение по выводу этих баз. Эти соглашения должны соблюдаться. Վրաստանը հայտարարեց, որ գերակա և անայլընտրանքային է համարում երկրի արտաքին քաղաքականության եվրանտլանտյան վեկտորը և որ մտադրություն ունի դառնալու ՆԱՏՕ-ի և Եվրամիության լիարժեք անդամ։ Ստեղծվեց եվրոպական և եվրատլանտյան ինտեգրման հարցերով պետական նախարարի պաշտոնը։
2006 թվականից սկսվեց ռուսական բազաների դուրսբերումը։ 2008-ի հուլիսի 6-ին ռուսական վերջին զինվորը հեռացավ Վրաստանից, սակայն Վրաստանի վառ արտահայտված Եվրատլանտյան քարտակին քաղաքականությունը եւ Ռուսաստանի հետ հարաբերությունների փչացումը ի վերջո հանգեցրին ռուս-վրացական օգոստոսյան պատերազմին։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյան։